դեռ չեմ որոշել ուղությունը, բայց մաքսիմալ երևի թե մոտ 1000 դոլարի սահմաններում։ Սկսվել է ամառային հանգստի սեզոնը։ Արմլուրը շրջել է փողոցում զրուցել քաղաքացիների հետ, հասկանալու համար, թե ինչ հանգիստ են նախընտրում եւ որքան գումար են պատրաստվում ծախսել հանգստի համար։ Եվրոպական այն երկիր։ Դեռ չեմ որոշել։ Իսկ գումարը չկա որոշելու։ Չէ, չեմ մտածել դրա մասին։ Չէ, այս տարի չեմ հանգստանալու։ Այո։ Որտե՞ղ։ Շվեդիայում։ Չէ, չեմ որոշել։ Այո։ Որտե՞ղ։ Ճամբարում։ Աշխատում ենք ուղղակի ճամբարում երեխաների հետ։ Խանքավանի արագած ճամբարում։ Ո՞ր է այդ հորնիկս Ամերիկայից։ Ամառները ուր են գնում տատիկները, ընդունում են իրանց բալիկներին հյուր։ Այո, Դիլիջանում։ Որքան գումար եք նախատեսել։ Դեռ չեմ մտածել, ինչքան որ հարկավոր լինի։ Մոտավոր, լավ, երևի մի 300,000, 200,000, բայց մոտ 20 օրվա համար։ Երեխայի կողքը։ Ուր որ գնա, հետևից պետք է գնամ։ Իսկ Հայաստանում եք որոշել հաստատ։ Հա, հաստատ։ Շատ-շատ ծևան էլի։ Իսկ ինչքան գումար եք նախատեսել։ Ой, ինձ թվում է մի օրվա համար մի ոյ։ Ճիշտ ասած չի մտածել այդ հարցի շուրջ։ Ինչքան գումար է պետք։ Դե մոտ մի 100-ի կոմ էլի։ 100-ից պակաս հույս ունեմ մի օրվա համար։ Ինձ թվում է Երևանում հիմնականում։ Ինչքան գումար եք նախատեսել։ Ինձ հաստատ չեմ կարող ասեմ։ Երևի մի 20-30,000 հանգստացել եմ։ Արտասահմանում եվրոպական երկիր, երևի։ Հայաստանի հանգիստը ուրիշ է։ Մոտավոր որքան գումար եք նախատեսում հանգստի համար։ Դու ես բանա որ չես կարա նախատեսես էլի։ Ինչքան շատ ունենաս, այդքան ավելի շատ բան կարողանաս անել։ Շուտ հստակ գումար չգիտեմ։ Դեռ չէ։ Իսկ մոտավոր ինչքան լի ուղղակի նախատեսել։ Դեռ որ չեմ նախատեսել, չէ, չեմ որոշել, չեմ նախատեսել էլի գնա։ Երկրից դուրս ցանկալի է։ Եվրոպական երկրներ։ Էլի ցանկալի է։ Իսկ որ երկրի։ Ну это классик Италия, Франция, Англия, այսպես, հա։ Ցանկալի է ծովալ, ծովի որ լինի ծով, լինի պլաժ, լինի այդպես ինձ բանով, իսկ գումարը ինչքան շատ ինքան նա։ Ոչ։ Ցավոք սրտի դեր ոչ, դեռ քննությունների մեջ չեմ կարող ասել։ Իսկ որտեղ եք նախընտրում հանգստանալ, Հայաստան թե Եվրոպական երկիր։ Երևի Հայաստան։ Բացահայտենք Հայաստանը, այնտեղ ցավալի ճիշտ կլինի։ Իսկ որքան գումար եք նախատեսում հանգստի համար։ Ծնողներս։ Ես չեմ նախատեսում։